Եվ այսպես կհնչեն 14 հարց։ Հարցից հետո ձեզ կտրվի 1 րոպե ժամանակ։ 1 րոպեի ավարտից հետո դուք արդեն պետք է գրեք հարցի պատասխանը։ Այդ այս դերի վրա համարակալված է, այո։ Որից հետո ճիշտ ես վերցնեմ ձեզնից եւ ապա կխնդրեմ, որ դուք այն կարդաք։ Բարի վերջում միավորները կհաշվեն, յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար դուք կստանաք 5-ական միավոր։ Սխալ պատասխանի, թերի պատասխանի դեպքում բնականաբար միավորները քիչեցվեն, իսկ հաղթող ընտանիքից սպասում են, բոլոր ընտանիքներից սպասում են վրճանակներ, իսկ հաղթող ընտանիքին ցանակ ինքներս տեսնել փոքր։ Եվ այսպես, եթե պատրաստ եք, Հովհաննիսյաններ, Տարոյաններ եւ Սինանյաններ։ Ովքեր են Սանիսլավ Լիվինսկին եւ Յարոսլավ Բրիխտովան, մուրներ, նրանց դերը եւ արվեստական ապակեգործության բնագավառում ժամանակը գնաց։ Ապակին օգտագործվել է միայն կիրառական նպատակով, իսկ իրենց օրը գեղարվեստական նյութ է դարձել։ Շնորհակալություն։ Yeah.
Ցավոք ժամանակն ապակվեց եւ ես ողանալու եմ այս դիտումները։
ստեղծագործությունը կերտելիս, երբ ստանիս Երասլավը Բրիխտովան գտնվում է Մեքսիկայում, Ֆիլոսարի նոգատին, այդպես այնտեղ տեսավ մի հովազ, որը որ կանաչ աչկերուն է և կպավորված այդ աչկերուն կազմված է հինգը ապակյա մասից և մեկ նկավական Ձեր պատասխանը ցուցադրված է նաև այլ աշխատանքներում
է քաղաքի ու բացել արտասանուշները հեղինակը Thank you.
բաց քաղաքի ուրվագծերը երախնանդակը եւ ինչ է այն բոլոր տանշում։ Եվ ժամանակը նավարտվեց եւ հասցրեց պատասխանները եւ սկսում ենք դարձյալ տարաններից եւ տարբերակն է արվեստագետների մասին հիմնարկությունը Իրենց անձական ունեցան և ստեղծեցին այդ ստեղծագործությունը քաղաքի ուղղացել։ Մի փոքր բարձրություն է, որ կերտեցին այդ քաղաքի ուղղացել ստեղծագործությունը, որը խորհրդանշում է ցավ և հույս և պաստորեն դեպի լուսավոր ապագա իրենց Սինանյանները ու Տարոյանները տվեցին ճիշտ պատասխաններ, լիարժեք։ Միայն Հովհաննիսյաններն էին, որ չնշեցին այդ ցավի և հույսի այդ խորհուրդը, բայց եկեք ինչպես բացառություն նրանց նույնպես 5 մի անվտանգ և բոլորս ստացանք։ Ես սկսենք Հովհաննիսյաններից, որը ստացել են 46 միավոր։ այցելեմ մեր կենտրոն, մենք տարվա տրվածքով, որոր սրամները և անձը ճարը։